Ժողովուրդ, ինչից եք է դուք խաբար։ Իմ Facebook-ի էջում, այնտեղ որտեղ գրված է առաջարկում ես էջը, թե ոչ։ Այսօր գնաց ամուսինս, այսօր ա գնում, մեքենայի ձենը լսում եք, առանց ինձ ասելու, ոչ մի անգամ չի ասում, է, նստում ա մեքենան ու գնում ա։ Արի իմացե ուր ա գնում, բայց հետո լավ բաներով ա տուն գալիս, թող գնա։ Anyway, ժողովուրդ, Facebook-իս էջում իմիջիայլոց YouTube-ի ու դրա անունը ինչ էր, TikTok։ TikTok-ի ժողովուրդ, եկեք Facebook-ում նայեք, որովհետև Facebook-ում ես շատ բաներ եմ գրում, որը ստեղ չեմ, ձեզ չեմ ասում, թաքցնում եմ ձեզանից փաստորեն։ Չէ, որտեվ հոլովակներ չեմ անում, ուղղակի տեքստեր եմ գրում, այնտեղ լիքը նկարներ եմ դնում, լիքը բաներից ենք խոսում։ YouTube-ում ու TikTok-ում քիչ եմ դնում, ժողովուրդ ջան, վիդեոները այդքան շատ չեմ անում օրվա մեջ, իսկ այնտեղ շատ եմ գրում։ Նենց որ անպայման եկեք Facebook-ում նայեք, ինչ են գրում։ Ես այնտեղ ավելի հարմար եմ գտնում, որ взаимодействие, ձեր հետ շփվելը ավելի հեշտ է Facebook-ով։ Դրա համար եկեք այնտեղ։ Anyway, սենց ավելի լավ է, չէ՞ որ ձգած լինի, այս սենց ավելի լավ է։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, ժողովուրդ, ձեզ ուզում եմ խնդրեմ, գնաք իմ Facebook-ի էջում այն մասը, որտեղ գրած է առաջարկում եք թե չէ, մեր թշնամիները լիքը վատ բաներ են գրել, իմ էջը շատ ընկել է իրա առաջարկելու հնարավորությունից։ Գնացեք լավ բան գրեք, գնացեք ինձ գովեք։ Ի, չեք ուզում ինձ գովեք, գնացեք ինձ գովեք։ Գլուխս գովամ։ Ես ինձ գովում եմ, բայց դու հիմա ձեր լավ կատակ եմ անում, բայց իհարկե շատ մարդիկ շատ լավ բաներ գրել են, շատ շնորհակալություն ձեզ, բայց իրանք ավելի շատ են եկել, ավելի վատ բաներ են գրել, դրա համար էջի, չեմ ուզում էլ այդ բառը ասեմ, առաջարկելու հնարավորությունը շատ ուժեղ ընկել է։ Դրա համար խնդրում եմ, գնացեք ինձ գովեք։ Իմ էջը գովեք։ Заранее спасибо.